Այս շրջանում ԱԹՎ-ի հեռուստաընկերությամբ ընթանում է Մարիա սերիալի ցուցադրությունը։ Քննիչ Ռուբենի կերպարը մարմնավորում է Հայկ Դուրգարյանը, ով դերասան լինելուց բացի նաև երգիչ է։ Նրա տեսահոլովակները ունեն միլիոնավոր դիտումներ։ Ինչպես ասում են, ամեն ոք ունի իր աստղային ժամը, և Հայկի աստղային ժամը եղավ 8 տարի առաջ։ Նրան մեծ ճանաչում բերեց «Հարց չկա» երգը։ Ինքը Հայկը իր հարցազրույցներից մեկում ասել է հետևյալը. «Արվեստի ասպարեզում առաջին քայլերս որպես երգիչ եմ արել, սակայն ֆիլմարտադրությունն ինձ միշտ հետաքրքրել է»։ Նա նկարահանվել է «Ամեն տարի գարնանը», «Վերջին գործարք», «Նրան հատիկ» սերիալներում։ Իսկ հարցին, թե դերասանի կարիերան որևէ կերպ հնարավոր է խանգարի երգչի կարիերային, Հայկը ընդգծեց. «Ես ոչ մի դեպքում իմ երկրպագուներին և հանդիսատեսին չեմ հիասթափեցնի»։ 9 տարի առաջ, 2015 թվականին, համացանցը ողողվեց հայկական յուրօրինակ հարսանիքի մասին պատմող տեսանյութով։ Խոսքը Հայկ Դուրգարյանի հարսանիքի մասին էր, որտեղ հարսը հրավիրվածների ցանկում էր ու չէր էլ կասկածում, որ եկել է սեփական հարսանիքին։ Փեսացում ծնողներն ու ընկերները մոտ մեկ ամիս ջանք ու եռանդ չեն խնայել այս գեղեցիկ արարողությունը կազմակերպելու համար, և արել են ամեն ինչ, որ հարսը ոչինչ չհասկանա։ Հայկ Դուրգարյանը հարսանիքի բացառիկ տեսանյութ էր հրապարակել, որը բառից բուն իմաստով ցնցել էր համացանցը։ Փեսացուն և հարսնացուի բարեկամները խնամքով թաքցրել են դա նորահարսից, ասել են, թե իբր հրավիրված են Փեսայի եղբոր հարսանիքին։ Մեզ հետ զրույցում Հայկն ասաց, որ հարսնացուն Մարինան իսկապես տեղյակ չի եղել այդ ամենի մասին։ Հայկը շատ էր հոգնել ստանդարտ հարսանիքներից և այլ յուրօրինակ բաներ ուզում։ Երկար մտածելուց հետո գտա այն տարբերակը, թե ինչ ձևով եմ ուզում ամուսնանալ։ Ստանդարտից դուրս բան պիտի լիներ։ Կյանքում դա պետք է անել մեկ անգամ և որակով, նշեց նա, հավելելով, որ եթե իմանար, որ սիրելին դա դուր չի գա, դժվար թե նման կերպ կազմակերպեր իրենց հարսանիքը։ Իսկ ինչ վերաբերում է հարսնացուի զգեստին, որը շատերի մոտ տպավորություն է թողել, թե հարսանեկան է, քանի որ այն սպիտակ գույնի էր, Հայկ Դուրգարյանն ասաց, որ դա պարզապես հունական ոճով սպիտակ զգեստ էր։ «Ես խնդրեցի, որ նա այդ օրը լինի ամենագեղեցիկը, քանի որ իմ եղբոր հարսանիքն էր, և ես առաջին անգամ պետք է ներկայացնեի նրան իմ բարեկամներին»։ Հայկը և Մարինան ծանոթացել են շատ հետաքրքիր կերպ։ Ընկերություն են արել երկար ժամանակ, սակայն Հայկը չցանկացավ մանրամասներ հաղորդել։ Հայկն ու կինը ունեն մեկ դուստր։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք արդյոք դիտում եք Մարիա սերիալը և արդյոք ձեզ դուր է գալիս Ռուբենի կերպարը։ Գրեք մեկնաբանություն։We'll be right back.
Thank you.